Բայլուսը բարի լի, սիրելի հետևորդներ ջան, սոր ուզում եմ սաղիդ հետ էլ ներկայ Լիզա զրից անեմ։ Ասեմ, որ ուշ քնել եմ, բայց շատ վաղը վիր եմ կացել։ Իմ տանը մի լավ գործեր եմ արել։ Մնել տենամ մածնի տոպրակը էն ղրաղին մնացել ա։ Դե մի խուսա դա ջրումը չտեի լվանալ։ Էս շմաթն էլ կեներ, մածնի քամածի շմաթը։ Դե գործով է ելել, մնացել էր, համ էլ խո մի հետ ու ցավեր ինչ ենք տալի, քիչ-քիչ ենք տալի, որ հավերի, միջիկ օրը վառ է ոչ, սա կիսլատի պես վառում ա մածնի շմաթը։ Էդ մածնի տոպրակը դե մի քիչ էլ մածնոտ էր, ըստի մի լավ լվացել եմ առաջի ջուր, էն փշուր-փշուր վեր ա եկել։ Ամեն ինչին էլ պետք ա աղա դրանենք, ամեն ինչի ձևն էլ գիտենանք, որ մեր գործերը սաղ լավը գնա։ Հիմա ես խի եմ ձեռս վիկալել, դե քանի որ դի էի դրել, պոլերն էլ սրբել էի, պրծել, էս էլ վերևը դրի, հիմա ետ էս պոլի վրա կդնեմ։ Դե հենց իմ ասածի քիչ-քիչ հավերին կտամ, շանը կտամ, կատուն էլ ա սիրում։ Հետո մի հատ կոֆե դնեմ։ Էդ ա, գիտեք, կոֆեն դառն եմ խմում։ Ջուրն էլ մին ուրիշ բաժակով եմ լցնում։ Դե հենց համով ա ալում։ Կոֆեից է ջրահամ չի գալի։ Էս էլ սհե։ Մին միացնեմ, մինչևը կտքանա, մի թիքա։ Մի կոֆեն լցնեմ։ Կոֆեն կտալը բլուլ-բլուլ, որ կոֆեն համով էլի։ Հիմի, սիրելի հետևորդներ ջան, մինչևը որ կոֆեն կեփի է տա, я սամանիս ծաղկամանն էլ եմ ստի դրել, բայց աչքիս արդեն ճլորում ա։ Մի օր էլ կկենա, հետո արդեն էդ էլ տյան վիր կունիմ։ Հետա սաղդ էլ դե հա, որ իկունը էս ռոլետը թխեցի։ Դե հենց էդ շաքարի փոշին անելուց հետը, ձեզ բարի գշեր ասելուց հետը, էլ ով դիմանա, ով չի դիմանա, կտրեցի էնքանը մի լավ կերա, համ տաք ա համով ուտվում, համ էլ սառն ա համով ուտվում։ Դրանից հետն էլ խալադիլնիկումը չեմ դրել, քանի որ ընտի շատ ա սառչում, հետո համով չի լում, դե հենց շատ սառած։ Էս սննդային թաղանթով, սա հենց մոքամ, վրա եմ վաքել, ահա։ Մի տեղ էլ ա բաց տեղ չի մնացել։ Ամեն դեպքում մի տեղից մի կորած, մլորած, մլակ գա ոչ էլի վրին նստի։ Սա հենց ապահովել եմ։ Հա, ռաուդը մինչ եկել ա հանի, ես իմ կոֆեն խմել եմ։ Հիմա ես համար էի թե օրը ճաշ ա կտրում, բայց թե դա ես շատ գործեր ունեմ։ Ճիշտ ասում, մայիսի 1 ա, պրազնիկ ա, բայց թե ես գործ դիմանել։ Էդ իմ ազատ օրը բաց չթողում էլի, գործերս շատ ա։ Նստիմ ոչ թախտին, սպասեմ բախտին, թե իմ գործերը ով տի անել։ Ահա, քանի որ այդ փթաթած էր, իր այդ գոլորշուցը շաքարի փոշին մի քիչ հալվել ա, դե հեկ որ այդ գշերվա ընթացքում սկի ճաքել էլ չի։ Ահա, համով, համով, մի պատառը մի պատարակ էր։ Դե գիտեք, որ տնականին մի բան էլ ա հասնում չի։ Հիմի մի քիչ շաքարի փոշի ավելացնեմ։ Ահա, մի թազա պաչկա էլ ունեի, բաց անեմ։ Ահա, կտրատով էլ կտրեմ, որ հեշտ էլի։ Թե չեն հենց ինչքան ձգձգհատում ենք, լավ չի բացելում։ Էս էլ դեռ լաստի ա մաղի միջին, մի քիչ էս իմ կամերան ցածրացնեմ, որ լավ երևա։ Կոֆեի մասին էլ մտահան չեմ անում, դե էլ մտիկ անեմ, որ էլ չի ոչ։ Ահա, մի քիչ թարմացնեմ։ Բա, կլուբնիկի վրա էլ որ էս փոշին կա, չէ՞։ Ով ա սիրում, որ էն շատ որ կլուբնիկը շտանում ա, էն մանրը սորտի վրա պիսոկ ենք անում, երկու րոպե թողում, հետո դու դրա համը տես, թե էդ ինչ ա։ Ուտողը գիտե։ Ահա, էս էսենց, սրան էլ թարմացրինք։ Էս էլ բերանը պինդ պետք ա փակենք, որ խոնավություն չքաշե։ Հիմի, ստի էլ քանի որ շաքարի փոշի վեր դարավ, էդ էլ ենք սրբում, որ մորմոնջը գա ոչ ֆոտի վրա, դրան նիշելի, մեր կուխնու սեղանի վրա։ Իսա օրերը տքանան, մորմոժն էլ տի դուս գալ, ամեն մի մլակն էլ դուս տի գալ։ Այս է հենց մաքուր պահենք։ Էս էլ սա հենց, կոֆեն արդեն պղպջակնի է անում։ Հիմի, սիրելի հետևորդներ ջան, այս սենց շնորհքով, լա տեհեք, թե էս ինչ պատառ ա, պահ, պահ, պահ։ Ահա, կոֆեն թշթշում արդեն։ Ահա, ին կոֆեին հտևամ։ Արի, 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 կոֆե ջան, արի։ Շատ կացում իմ սոր, լա տենանք, կարալ դեմ սաղ ձեր անեմ իմ ուզած գործերը։ Այսօր մայիսի 1 ա, պրազնիկ ա։ Դենն ու դենը մի ուրիշ ձևի նշեր, սա խալխը։ Քեֆ ուրախությունը լեր, բայց թե հմի դուզն ասած, շատ մարդ, որ զրից ենք անում, ռաստ ենք գալի, ասում են, «Ի, հա, օգնումը սիրտ չի մնացել»։ Բայց թե ետ մեզ ղայն պհենք, մեր սիրտը լեն պհենք։ Էս էլ իմ դառը կոֆեն, սա հենց մոտիկ բռնեմ, ձեզ էլ հավեսի բերեմ, հլա դուք էլ կոֆե եփեցեք։ Ահա, թե խմել եք, թե խմել չեք, մի հատ էլ իմ հետ խմեցեք։ Էս էլ սենց, մի ետ, սիրուն պատառը ցուցադրեմ ձեզ, մոշի մուրաբով միջուկը, ահա, մոշերը սա հեշարվել են, սիրուն, սիրուն։ Ստի մորին ա, մորի ասենք, կլուբնիկ ասենք, ելակ ասենք, սաղ ինքն ա։ Այս սենց, արքայական պատառ ա։ Եթե սիրտներուդ կտա, դուք էլ կարաք էս ձևով փորձեք, հետո կասեք, որ այ արժեր։ Քանի որ արևը մին դուս ա գալի, մին մեր ա մտնում, գիտեմ, ոչ գնամ դրան են, քոթուկն ու կշտիմ նստիմ, իմ կոֆեն վայելեմ, թե հելե տանը։ Հա, սառը քամի էլ ա փչում, բայց թե որ հենց սկսեմ գործ անելը, էլ մրսիլ չեմ, էդ սառը քամի մի բան էլ ա անել չի։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, ես էլ որ սենց զրից եմ անում, դե ինձ լավ գիտեք, ով էլ որ գիտե ոչ, կարա մտնու իմ էջը, հետո ծանոթանա իմ հետ։ Մեր թումանյանական լոռու խոսք ու զրիցը։ Ահա, էս էլ սենց չեմ թողա, էլի պետք ա ծածկեմ։ Ապրի սրա ստեղծողը, փափուկ, սիրուն, փայլուն, մարդու հավես ա գալի։ Էդ ա, գիտեք, կոֆեն մի քիչ հով եմ խմում, էդ մահանումն էլ էս էլի ապահով եմ։ Էս, էս է։ Հա, ով լոռեցի ա, իմ էս զրիցնին կլսե, կարոտը կառնու։ Քանի որ էդ ա թիվը հենց ա դառել։ Երկրե երկիր, սաղս էլ տարածվել ենք։ Մենք ուր շիֆողն ենք շենացնում։ Աշխատանքի ետն ա գնում ենք, էդ ա մերոնք էլ են սովորել են, որ ասենք խոպան։ Աստոս տա, որ խաղաղվի մեր երկիրը, մեր հայն էլ մեր հայրենիքը շենացնե։ Էս էլ ապահովեցի, մի կարամ հանգիստ խղճով ստի թողում։ Կոֆեիս բաժակն ու էս համով պատառն էլ վիր ունիմ ու գնամ վայելելու։ Քշա, քշա արի հլա, աչքս թեքում եմ, թե չէ, քշա, այս են որ խառն են իմ ծաղկանոցը, քշա, հա, էս էլ սենց, սիրելի հետևորդներ ջան, ընդամենը գնացել էի ջուր բերեմ, ահա, էս արդեն բերել է, էս գործիքը, քանի որ ուզում եմ խաղողի վազներին դեղ փչեմ։ Ճիշտ ա, եղանակը մի քիչ մռթնած ա, բայց թե պետք ա անպայման էդ տեղը փչեմ, բախտն անց ա կենում։ Քշա հա, հա քշա հա, քշա, գնացեք քուջուջ արեք։ Ահա, էլ ինչ ես, հա, Քլոր աղա, բարկանում։ Ահա, էս էլ ջուրը։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, դե ոնց ասի, մեր գեղի լիզվովն եմ ուզում զրից անեմ, սաղիք հետ էլ։ Էդ Դա իմ կոֆեն ըստի նստած, այս քոչկի վրա։ Հարմար ա, թե հարմար չի, ամեն դեպքում ինձ հարմար ա ըստի։ Ես ինձ լավ եմ զգում ըստի։ Իմ անկյունը դասավորել եմ, իմ անկյունը ստեղծել եմ։ Ահա, էս մի տեղ, էս էլ երկու տեղ, էս երկու տեղը իրար դեմ խառնել, հետո խաղողի վազին սրսկել։ Ցելոֆանի տոպրակն էլ են հևեր չենք դնում, որ քամին տանի դռնովը մին անե։ Առայժմ ստես ծաղկի որքումը կդնեմ, քշա, ետ եկաք։ Գալիս են ծաղկանոց են խառնում, թե չէ ուրիշ ինչ։ Ահա, այս սենց, հրես, ստի քուջուջ են արել, փողը քանդել ետ։ Էս մի մոշի թուփն էլ մնացան կապելու, էս էլ կկապեն, որ վերջ կգցեն, հստի էի գցել։ Կամ էլ կարող ա քշերը քամի արել է, տատարել, հավերի վրա շար չի դնեմ։ Հա, համ գործս անեմ, համ զրից անեմ։ Ուրեմն, ընդհանրապես սովետի թվի հենձացած մարդիկ մի ուրիշ ձևի են ելում, իմ կարծիքով։ Օրինակ, մեզ մանկապարտեզումը սովորցրել են, որ է հացն ուտելիս պետք ա լուռ ուտենք, հացն ուտելիս չխոսենք, ուրիշի առաջ չուտել ու նմանատիպ դաստիարակություններ։ Գիտեք, թե կոմունիստական այդ դարաշրջանում ինչ դաստիարակություն էր, էլի։ Հենց էլ մարդկանց մեջ շատերի մոտ տպավորվում ա, իմ մոտ էլ ա տենց տպավորվել, որ պետք ա իմ հացի պատառը, իմ մի բաժակ ջուրը, հա, հավերի սորքն եկավ։ Քշա։ Հա, քշա, հա։ Ինչ շատ է սիրում, էլի։ Բացի ցորենը մեմեն էլ հացի փշրունքը բանա տալիս եմ։ Հենց իմ ձենը լսում են, ձենիս վրա հվաքվում են, չորսի կուռ են անում ինձ։ Հա, ընդհանրապես, ըտի խոսքս միտներուդ պհեցեք, եթե, ասենք, տանը մի համով բան են սարքում, մի թխվածք են թխում, դրանից էլ պետք ա մեր պահած ապրանքին անպայման տանք։ Շունը լի, կատու լի, հավը լի, կովը լի, մանավանդ կովերին պետք ա անպայման, որ նազուկ ենք թխում, հատկապես։ Մի տհե կտոր, մի լավ նազուկ կտրենք, տանենք մեր կովին, դեմ անենք, մեր կովն էլ ուտե։ Ահա։ Ասեմ նախօրոք, որ այս տեղը թունավոր չի։ Ահա։ Հենց անեմ, որ դուք էլ լավ տենաք։ Հիմի այս ջրով բաց անեմ, խառնեմ, ինչ ուզեի ասեմ, վերջը, դե հենց իմ կոֆեն ու այդ մի կտոր արքայական պատառ այդ թխվածքը իմ թխած, ըստի նստել եմ, վայելել եմ։ Հետո նոր ասի, դե անց կենամ իմ գործին, ասեմ, որ եղանակը սառնա, մի քիչ ցրտոտ ա։ Ընդի մի փետ է պատրաստել, այ էդ բերի, ոչ էդ էլ մի սհատ բերեմ։ Այ։ Էս էլ սենց։ Այն վաղտվանից սկսած, որ ես սկսեցի վլոգներ անելը, ես կարայի հենց սկզբից էլ մեր գեղի լիզվով զրից անեմ, բայց թե գիտեք, որ ինչ աշխարհում ենք ապրում, քննադատողական ու նմանատիպ։ Հա։ Հա, ջանա, ակնոր աղա ջան։ Էդ ա, դե հենց, դե գեղացին էլ առաջին հերթին, ինչքան էլ գեղացի ա, ու բռի չի։ Ամեն մի գեղացի էլ ուզում ա, որ կուլտուրական ներկայանա, իրա գրագիտությունը ցույց տա, շանս տա, խուսափելու համար այդ ամեն հարձակումներից, թե բա դե գեղացի ա, էլի էդ ա, դե հետի խոսիլ։ Միշտ էլ իմ վլոգներում ասել եմ, որ մեր գեղը շատ, շատ, շատ զարգացած ա, շատ կիրթ, շատ գրագետ մարդիկ կան, շատ մեծ գիտնականներ ա մեր գեղը տվել Հայաստան աշխարհին ու էս մեր աշխարհին, որ թվարկեմ կարող ա վլոգս տհե հատնու։ Դրա համար ամեն ինչից մի քիչ, մի քիչ ասեմ, ամեն դեպքում էլի շատ մարդ կար ալի, որ տեղյակ չլի, չգիտենա էլի։ Հետո ես էլ ուզացել չեմ, որ մեր գեղի լիզվով զրից անեմ, մեր գեղի պատիվը միշտ ուզացել եմ բարձր պահեմ, որ մեր գեղը կիրթ ա, միջնակարգ դպրոց ունի, եռահարկ դպրոց ունի, երաժշտական դպրոց ունի, արվեստի դպրոց ունի, մշակույթի տուն ունենք։ Մի խոսքով շատ բարգավաճ է մեր գեղը։ Դրա համար էլ ես միշտ իմ վլոգներում ուզացել եմ կիրթ ներկայանալ, որ մեր գեղի պատիվը ոնց ասի բարձր պահեմ։ Արդեն տարուց ավել ա ես վլոգնի եմ անում, սիրելի հետևորդներ ջան, ինձ արդեն շատ-շատերը լավ եք ճանաչում, հասցրել եմ արդեն ձեր սերը նվաճել, ձեր հարգանքը ստանալ, արժանանալ ձեր հարգանք պատվին։ Հիմի ստի մի նրբություն էլ կա, որ օրինակ սաղդ էլ գիտեք, որ մեր բարբառներում ամեն ձևի բառ էլ հնչում ա, ամեն մի ազգությունից էլ էս մեր հայերը բառ են վիկալել, հետո օգտագործում են։ Հիմիկվա սերունդն էլ ինչ մեղք ունի, ինչ լսում ա, էն էլ սովորում ա, բայց թե ամեն դեպքում, եթե պետք ա որ կիրթ ներկայանանք, մեր նման կիրթ երևի չլի էս աշխարհում։ Հա, ինձ թվում ա շատերդ ինձ ճիշտ կհասկանաք, էլի։ Օրինակ մի հետ փորձեցի մեր բարբառով զրից անեմ, մեր էս թումանյանական Լոռվա ձորի բարբառով, մեմեն իմ վլոգներում տե հենց ասեի բան, մի երկու հոգի գրեցին, որ է, բա դե թուրքերեն ես խոսում, ուրիշ բառեր ես ասում, հասկանում չենք, դե սա, դե նա, փլամպ, ստան, վերջը։ Էդ էլ բրախեցի։ Այս թե այսօր ոնց երևում ա, էս պրազնիկ օրով, ասի սիրտս մի թիքա բաց անեմ։ Հա, էդ էլ ա պետքը։ Այ դե հենց։ Միսը հենց շնորհքով ես իմ գործը աղաք եմ տանում։ Ահա։ Այս գործիքի մասին արդեն սաղիդ էլ ասել եմ, գիտեք, ինչ ա, ինչ չի։ Ստի որ մաղ ունի, այս մաղը թույլ չի տալի, որ ավելորդ բաներ գնա, եթե հանկարծ կամ դեղի միջին ավելորդ բան էլի, կամ էլ ջրի, քանի որ ըստի այս ցնցուղը շատ նուրբ ա։ Կգնա արանքնին կփակե, բայց ստի տեղը լավը չի, գլխավեր ա։ Հա, էդ էլ ասեմ, որ այս որ ըստի սենց ֆող ա կիտած, էս ֆող չի։ Մի վաղ որ շինարարություն անեինք, դրանից ա մնացել մի քիչ ավազա քար ա, ավազա խճաքար ա։ Սա էս խիճ ա, ահա, էս խճաքար ա։ Բայց թե սրան ուզացել չեմ, որ ստի անդենը տանիմ, ստի նստած, կպած կացել ա։ Հալբատ, մի հետ էդ էլ պետք կգա, էդ էլ կօգտագործեմ։ Ահա, ոնց ասում են, Մոսկվան մի հետ ուտ չեն շինել։ Էդ էլ տե հենց, հիմի էս ուզում եմ ստի լքցնեմ։ Ինձ թվում ա անձրև չի գալ, երկնքին հետ ա ինչ մտիկ եմ անում, մտքումս էլ Աստծու հետ զրից եմ անում, քանի որ առանց Աստծու ոչ մի գործ էլ աղաք չի գնալ։ Ահա, էս քանի որ ջուրը քիչ էր, դեղը շատ, ինքը լավ թանձրն ա, դրա համար պետք ա մի քիչ ջուր լքցնեմ, ղողեմ։ Ահա, էս էլ սհենց։ Հիմի ով մեր կռներից նա կլսե, մի լավ սիրտը կհովացնե էս իմ ասած զրիցնուցը, ով էլ որ մեր կռներից չի, դե հիմի ասել Աստծուն, ով անջակ ունի, թող լսե։ Էս էլ սհենց, բանկեն մի լավ ղողում եմ, մաքրում եմ, քանի որ սա լիտրա չափ ա, ու էն ամեն մի գրամն էլ շատ կարևոր ա սրա համար։ Մի բան էլ եմ ուզում ասեմ, որ հիմի ես սհե խոսում եմ, ասեմ, որ ես այդ բարբառային զրից անողն ու երկրորդ սերնդին եմ պատկանում, կամ էլ կարող ա երրորդ սերնդին եմ պատկանում։ Շատ վաղ, ասենք, ճիշտ ա, գիտեմ, թե ինչ բառեր կա, բայց թե խու մի հետ ուծ կարալ չեմ, որ սաղ այդ մեր գեղի զրիցնին, բարբառնին մի հետ ուծ ասեմ։ Ահա, ոնց ասի, Մոսկվան մի հետ ուծ չի կառուցվել, էս էլ ղայն փագած աստի, էս մթամ թույն ա համարվում, դոզա ա, բայց թունավոր չի։ Սա ընդամենը խաղողի վազին պղում ա ամեն մի ցավուց ցեցիցը։ Ահա, էս էլ լցնեմ, սրա ֆոտը մի քիչ ուժեղ ա։ Հա, վերջը ինչ եմ ուզում ասեմ, ես մի թե երկրորդ սերնդին եմ պատկանում, թե երրորդ, ամեն դեպքում Շատ վաղտ էլ ինձ մար դժվար ալում, որ եմ էր բարբառով զրից անեմ, քանի որ արդեն դե դպրոցում որ լավ ենք սովորում հատկապես, հետո մանավանդ որ կիրթ ենք ներկայանում, արդեն այդ բառապաշարը մեր փոխվում ա, պա, հու, էս ինչ անպետք ֆոտ ուներ սա։ Ահա։ Բայց թե լավ ա, էլի, ասում ա, որ դեղը ֆոտով ալում, ուրեմն բուժող ա ալում, կամ էլ որ դեղը ցվացնում ա, ուրեմն բուժում ա։ Հա, էս էլ սհե։ Մի սենց համ զրից եմ անում, համ իմ ուշկու միտքը, իմ մտքի խորքումը, հազար ու մի տեղ ա իմ գործերում, նա որ թե բա խաղաղի վազնեին, որ դեղը փչեմ, բա սրանից ետ ինչ անեմ, որ իմ մեզ ազատ օրը, մանավանդ որ պրազնիկ ա, լավ անցկացնեմ։ Վերջը, դե հենց ինձ թվում ա լավ գլխի է լավ, գլխի լողը գլխի է լավ։ Ահա։ Էս էլ դե հետի դնենք, որ քամին քշե ոչ, հետո արդեն կարամ ջուրը լցնեմ, այսքան դեղը 10 լիտրի ա։ Ահա։ Փետն էլ լվանամ, հետո այս փետը միշտ պհելտին, որ է միշտ ինձ է ձեռից պետք կնա գալի, էդ էլ դե հենց։ Հա։ Սենց մի լավ զրից էլ կա, էլի, ասում ա, գեղումը գեղավարի, քաղաքումը քաղաքավարի, չոլումը չոլավարի։ Մեր հայերը ամեն ինչի էլ ընդունակ են։ Միշտ էլ ասել են, որ մեր հայ ազգը շատ ընդունակ ազգ ա, ասել ռսին, ունիկալ ազգ ենք մենք։ Հմի անց կենամ այդ պրազնիկին, մայիսի 1-ին։ Հմի այս պրազնիկ օրով, այս տոն օրով, որ ես գործ եմ անում, տո շատ էլ լավ եմ անում, մենակ ուտելով չի, բայց թե որ պրազնիկ ալում, այդ օրը մարդը ուզում չի մի գործ էլ ա անե, քանի որ մարդուն հանգիստ էլ ա պետք, ուրխանալ էլ ա պետք, հա, ուտել խմել էլ ա պետքը։ Բայց թե մի թվերը շատ են փոխվել։ Սաղդ էլ գիտեք ինչը ի նկատի ունեմ, չմանրացնեմ։ Ահա։ Էս, էս։ Դենն ու դենը պարադը լեր Երևանի հրապարակում մեր ղեկավարությունը կանգներ, ձեռքով ողջուներ ժողովրդին։ Էս մի համ ասում եմ, համ աչքիս առաջովը անց ա կենում սաղ։ Մի տեղակ ասի առաջովը, բայց մեր բարբառովը ասում ենք աղաքովը կամ էլ ըղաքովը։ Շատ վաղ ես էլ եմ շշկլացնում, հա, հմի էլ սենց մի քիչ հենց ինձ տրամադրել են, որ քանի որ ասել եմ, որ ուզում եմ սաղիթ հետ էլ մեր գեղի լիզվովը զրից անեմ, ահա։ Էտա գիտեմ, որ մեր գեղի խալխն էլ ա ինձ մտիկ անում, ինձ բալետ են անում, բարևում եմ իմ համագյուղացիներին, ահա, այս սենց, գիտեմ, որ իմ համագյուղացիների սերն ու հարգանքն էլ եմ ձեռք բերել, այս հենց, շատ որ զրից անենք, գործը կմնա, ասում ա, զրիցը տուն ա քանդում, բայց թե ես չեմ բամբասում, ես ընդամենը ձեր հետ զրից եմ անում, էս մի քանի րոպեն հավեսով անց կենա, համ էլ ասած խոսք կա մեր վենձերիցը, որ գործը զրից անելով են անում, շուտ ա պրծնում, միստի միացնեմ, սա միացավ, մի հատ էլ փորձարկեմ տենամ ինչ երկարության ա գնում, բայց դվորը պհեմ, որ սա լաքա գծող ա, էլի կապույտ գույնի լաքատի գծել, ահա, ստի մոտիկ բռնեմ, հա, երկարն ա աչքիս, օ, 5 մետրը շպրտում ա, գնացինք, այ սենց, սիրելի հետևորդներ ջան, ահա, էս էլ ստիսը հենց ալվան ծաղիկս էս տարի քիչ ա ծաղկել, քիչ ա կոկոմնի դուս եկել, որ տենը սկսեմ, բայց աչքիս մին տեսախցիկը բռնեմ, հետո իմ վազների տեսքը սաղիթ էլ շանս տամ, քանի որ շատ, շատ ա սիրունացել, ահա, ադե կացի էլի, վայ, ահա, էդ էլ դե հենց, հիմի իմ վազները շանս տամ, մոտիկիցը։ Այս սենց սիրուն ա, սիրելի հետևորդներ ջան, իրեք տերևը դուս ա եկել, նույնիսկ արդեն խաղողի կոկոմն էլ արևում, բայց դե դեռ շատ ա կոկոմը պուճուր էլի, շատ չի լավ երևում, մի քանի օրից էդը կխոժորանա, լավ կրևա։ Եղանակն էլ սհենց մի ղայտի ա, ոչ արև ա, ոչ անձրև ա, ոչ շոգ ա, ոչ ցուրտ ա։ Ահա, դրան ասում ենք մի ղայտի։ Ահա, սհենց էս վազներին պետք ա, իմ թալվարի վազներին փչեմ։ Ասիկա մեզ մի կուռն էլ շանս տամ, մի խոսքով, սաղ վազներս էտելուց էդը լավ, իրանց մատներիցը բողբոջնին լավ դուս ա եկել։ Ու քանի դեռ ստի եմ, մի հատ էլ ստի իմ սոխածաղիկնին շանս տամ, սիրուն կկոմ էլ ա։ Հիշում եք, որ ստի մաքրեի, մի տեհեք, թե էս ոնց ա պսպղին տալի, ջան։ Ահա, էս ա կծաղկին, հետո ավելի կսիրվնանա։ Էս էլ շատ մեղրատու բույս ա, դաղցի տեսակ ա, վայրի դաղցի տեսակ ա, ինքը շատ ուժեղ մեղրատու ա համարվում։ Լավ են արև օրերին, մեղրաճանճել են հեզուտ տրամի շալում, ահա, մեղրաճանճասի սիրտս կտոր-կտոր էլավ, երբ դիմ կարենալ ես էլ մեղու առնում։ Հա, համ էլ մի քիչ էլ ասեմ, որ մեր էս գեղի զրիցնին, մեր էս թումանյանական լոռվա ձորերի մի քիչ էլ կոպիտ ա հնչում, բայց թե էդ ա, մեզ էլ էդ ա տված։ Հիմա կենանք գործին։ Ահա, մի էստեղ ամանը վիր եմ կալել, իմ կամերան էլ հենց եմ բռնացրել, որ լավ լրացել մար։ Էս ստի վեր եմ դնում, մեր դուռը մի քիչ քրքարուտ ա, քանի որ էդ ա, գիտեք, հայերը ինչին քարերի ծերերն են արել։ Թուրքերը մեր լավ ֆողերին տիրացել են, մեր ժողովրդին քարի ծերերն են արել։ Բայց թե ետ մենք էն քարիսն էլ հաց ենք քամում։ Էս երկու օրը որ շանս տվի է, իմ ծաղիկնին ոնց ա էս քարերի միջին դուս եկել։ Այ տե հենց, հիմի ստի ճիշտ ա, վարդ էլ ունի, որ կոկոմումը շուլալված ա, դրա վրա էլ կդառնա էս տեղիցը, բայց չի խանգարում։ Դե ես սկսեմ դեղը փչելը, թե չէ դոզեն անց կկենա։ Ահա, մի հատ իմ տեղը մի լավ հարմարացնում եմ, հետո արդեն սկսում։ Այ, դեղը կապտին ա տալիս։ Էդ այ ջան։ Է որ ձեռի էս ձևի գործիք ունեի, նասոսով որ փչեի, նրանով շատ դժվար անեի։ Հիմի սրանով էնքան հեշտ եմ, էնքան հեշտ եմ, հիմի էլ էս կրանը պետք ա կանգնեմ, որ այդ տրեսի վազներին փչեմ։ Ահա։ Ջան, 5 մետրը գծում ա։ Ապրի սրա ստեղծողը, հա, օխնում եմ։ Էս էլ կլի էլի հայն ստեղծած։ Ոնց գիտեք, սաղը ամեն մի տեխնիկան, ամեն ինչը, ամեն մի գյուտը հայիցն ա դուս եկել։ Ահա։ Քանի որ մենք Աստծու տված ժողովուրդ ենք, Աստծո մեզ պահապանը լի։ Բախտս էլ բերում ա, է, քամին տեսը չի բերում։ Օդը խաղաղ ա, քամին պհում ա։ Սհե վախտերը մեմենոք մինել ասում ա, գործը տարա, գործը տարա, շատ խոսիլնի։ Բայց ես կարամ անխոսիլ կենամ։ Մի զրից գիտեմ, մի պարա մարդու կնիկ են ըլում, այդ մարդը շատ զրիցան օղալում, գործանելիս չի ըլում, կնիկն էլ գործան օղալում, հետո քիչ խոսող ալում։ Վերջը որ այդ մարդը շատ զրից անում, գործ չի անում, սա գործը կնիկն անում, հա, այդ կնիկն էլ այդ այն չասում ա, բեմուրաս, քիչ խոսի, քիչ խոսի, վերջը վերասկում, անծում, ասում ա, ի, անխոս մտնու բուգդ, այսինքն կարեն ա ոչ խոսի, էլի։ Այդ հեզրիցնի էլ կա շատ ասված։ Աչքերս էլ էս ուր եմ ծիկուլանում, հենց գիտեմ քամին էս ա վերելդիր էսով վստալ։ Հա, սիրելի հետևորդներ ջան, մի լավ զրից արի մեր գեղի լիզվովը։ Մնել եմ ասում, որ մեր գեղը շատ կիրթ, զարգացած գեղ ա։ Դա միշտ կհիշեք։ Եթե հանկարծ օրերից մի օր ես ետ ուզենամ իմ վլոգնումը մեր գեղի լիզվով զրից անեմ, դե գիտեք, քննադատնի էլ են հայտնվում, ասում են բռի ա խոսում, կոպիտ ա խոսում, թուրքերեն ա խոսում, փլամ, պստան ա խոսում, վերջը, բայց թե մենք մեր հավեսով, մեր լոռեցիները հենց են խոսում, ով լոռեցի ա, նա ինձ լավ կհսկանա։ Դե ես ետ գործս շարունակեմ։ Առաջ եմ գնում, քանի քամի չի, գործս պրծնում։ Իմ շատ սիրելի հետևորդներ ջան, խաղողի վազներին տեղը փչեցի, քանի որ այն կրանն էլ ունի մի երկու վազը, նրանց էլ եմ փչել, բայց թե ստի դեռ լա դեղ կա, էդ էլ դեղ ցանցառին տիմ փչել, մնել խնձորա, տանձա, սա ին ձևի դեղ ա, դրանց էլ կարելի ա փչեմ, հմի, քանի որ դեղցի ծառ նստի տանը ղաքին ա, լավ էլ բերք ունի, էս ահլա տենամ ոնց եմ հարմարացնում, որ էդ էլ տենաք, թե էդ գործը ոնց եմ անում, քանի որ գիտեմ, որ շատերիդ մար շատ հետաքրքիր ա էս պահերը, բայց մի բան էլ եմ ուզում ասեմ, հետո համ տեղը կփչեմ, իմ դեղցնքուն, համ հենց էլ իմ սորվա վլոգը կպրծնում։ Հա, ուրեմն առաջվա տարիներին, որ պրազնիկ օրը լեր հատկապես, ամոթ լեր այն մարդուն, ով որ այդ օրը գներ աշխատելու։ Դա, օրինակ, պազոռ էր, էլի, սենց որ պա ասեին, արա, սոր պրազնիկ կա, էս ինչ, էս ինչը, հրեն բաղումը գործ ա անում։ Այ այդ ձևի տարիներ ա ելել, սիրելի հետևորդներ ջան, ես շատ լավ եմ հիշում այդ տարիները։ Մարդիկ վաքվեին, գնային սարերը քեֆ անեին, գառը մորթեին, ուլը մորթեին, խոզ չի մորթեին, գառը կամ ուլը մորթեին։ Խոզը վարդևորին ա ադատ, որ վարդևորին են խոզ մորթում։ Մնել ուլը, բայց մայիսի 1-ին, մնել հատկապես մայիսի 9-ին, էս ամ երկու օրից ետն էլ մայիսի 9-ն ա, այդ օրերին գառը մորթեինք կամ ուլը մորթեինք, հետո քեֆ, ահա որ քեֆ անեինք, հետո նոր դրանից ետը, ետ ժողովուրդն անցկեներ իրա չարչարանքներին, իրա աշխատանքին, իրա ֆողի հետ կռիվ տեր, ինչպես որ թե իմ ծնողնին և թե ստի իմ էս տան մեծերը, մի խոսքով, բոլորի մեծերը, բոլորի ծնողները, ահել, ջահել, ով որ գեղումն ապրեր, մայիսի 1-ը նշելուց ետը, որ աշխատավորների օրն ա, դրանից ետը հաջորդ օրը ետ դուրս կեին ու անցկենեին իրանց գործերին, որ կարենան ապրուստ ստեղծեն ու հենց համ իրանք ապրին, համ էլ ապրացնեն։ Հմի, սիրելի հետևորդներ ջան, ինձ թվում ա, որ շատերիդ սրտովը խոսեցի, շատ շատերիդ սրտիցը ջուր խմեցի, թող սաղիդ սրտի ջուրն էլ քաղցր նլի, որ խմողն էլ խմե, ձեր սրտումը մի թիք ա էլ ա դառը ջուր չի պհեք։ Դառը ջուրը որ պհում ա օգմին իրա սրտումը, այդ դառնությունը ջանն ա տալի, ինքը գեշանում ա, ծերանում ա, կնճռոտվում ա, ձեր սիրտը լեն պհեցեք, ուրախ պհեցեք, որ երկար կյանք ունենաք։ Հա, ակլոր ջան, էլի վաքվեցիք ձենից վրա, էս գործիքի ձենիցը մին վախեցին, փախան, հետո ետ մի կամաց, կամաց, հավա, ակլոր ա, սաղ գալիս են կուշտս։ Էդ էլ հենց, հա, հմի լավ էր, որ եղանակը լավն էր, մի հետ ասել եմ էլի, որ դեղը փչելուց ետը 2 ժամ եթե անձրև չկա, ուրեմն էդ դեղն իրա գործը կանե։ Սորվա այս պրազնիկ օրով շատերի սիրտը ուրախ, շատերի սիրտը տխուր, բոլորիդ էլ ցանկանում եմ, որ ձեր սրտի ուրախությունը միշտ պհեք, ինչքան էլ նեղը լիք, միշտ ժպտացեք, միշտ ուրխացեք, միշտ բաժակ վիր քաշեք, ձեր քաշած արաղովը, ձեր քաշած գինովը կամ էլ պետական առնովի մի բաժակ վիր քաշեցեք, հետո չխկացրեք, ասում են, որ բաժակը բաժակին չխկացնում են, այդ չխկոցիցը չարը կորչում ա։ Հա, էդ էլ հենց հմի անցկենամ ես իմ գործը շարունակելու, դրանից ետն էլ եթե շատ բեզարած չլիմ, դեռ օր էլ կա, դեռ մի սուր ու օր կա, կարամ գնամ իմ բաղջումն էլ գործեր անեմ։ Եթե տենանք լիցքավորումն էլ էլի, կշարունակեմ նկարահանել իմ եւ ձեր համար։ Այսուհետ, սիրելի հետևորդներ ջան, ուզում եմ ասել, լավ եղեք, ուրախ սրտով եղեք։ Շատ ուրախ եմ, որ միշտ ինձ ուրախ սրտով եք ճամփապահում ու ձեր համար ես սիրված վլոգեր եմ։ Շատ շնորհակալություն բոլորիդ։ Առայժմ։ Էս էլ որպես վերջաբան, սիրելի հետևորդներ ջան, դեղցնքուն էլ քիչ եմ էստեղիցը։ Ահա։